պատերազմի հանգուցալուծումից շատ բան է կախված, բայց ինձ թվում է հրեական շատ մեծահարուստ շրջանակներ այսօր պատրաստ են այս պատերազմի ավարտից հետո այդ շատ մեծ տասնյակ եւ հարյուրավոր միլիարդավոր դոլարների ներդրումով հանդես գալ եւ դա իրեն շահերից է փոխում։ Ինչպես որ այստեղ իսկապես շատ մեծ շահեր են բախվում եւ շատ մեծ շահեր են իրացվում, կարելի ասել, ոչ թե բախվում, այլ իրացվում։ Խնդիրը հենց այնտեղ է, արդյոք Ռուսաստանը այս պատերազմի արդյունքում կփլուզվի, թե ինչ որ մի կծագրվի ինչ որ մի համաձայնություն ի վերջո նույն միջուկային զենքի սպառնալիքի կամ իրականում կիրառման։ Մոտավորապես 1 ամիս հետո, ասենք, տակտիկական միջուկային զենք կիրառվի Ռուսաստանի կողմից, ոչ ստրատեգիական, բայց տակտիկական է, ըստ էության իրենք կփորձեն, եթե դեպքերը այսպեսի զարգացում ունենան, վերջի շանս որպես օգտագործել։ Հայաստանը այդ պլանի ռեզերվացիա է, եւ այդ ռեզերվացիայում բացարձակ որևէ քաղաքական սուբյեկտի կարգավիճակ չի կարող ունենալ եւ չունի։ Մենք այդ ռեզերվացիան նաեւ տեսնում ենք Արցախում, Արցախն էլ է ռեզերվացիա, Հայաստանը էլ մեծ ռեզերվացիա է, եւ այդ տեսանկյունից ուղղակի իրենց վախը միայն նա է, որ կարող է երբևէ Հայաստանի ղեկավարությունը կամ Հայաստան միջոր ուժեր արեմուտքը շատ փորձում է շատ ներգրաված աշխատել Հայաստանում, ուրեմն ստեղծելու համար բոլորովին ուրիշ ֆոն, եւ իրենք վախում են, որ կարող է իրենց տակից փախնի։ Ընդհանրապես դա ուրիշ ոչ, եւ այն ինչ որ կատարվում է սահմանում եւ այլն, դրանք բոլորը պարտադրանք են, որպեսզի այդ բանից դուրս չգան, այդ շրջանակից հանգարց դուրս չգան Հայաստանի ղեկավար կազմը։